Եվ հետևաբար արդյոք իրապես խնդիր է այն, որ կանայք Եվ հետևաբար արդեն ուշացիր ես Սենս մի քիչ էս փոխում եմ ավելի մենք թեքվել ես Ոն չեմ արի Okay. Եվ հետևաբար արդյոք իրապես խնդիր է այն, որ կանանց պայքարն իշխանափոխության ընթացքում ի վերջո Ինչ պատ եղավ ես մա։ Արի եվ հետևաբար մի ավել ասել է, առանցեց թքել բանանել ու անհանջախ կողցի։ Այդ չեմ կարա ասեմ, եվ հետևաբար ու չտեսամ։ Եվ հետևաբար արդյոք իրապես խնդիր է այն, որ կանանց պայքարն իշխանափոխության ընթացքում ի վերջո չարտացոլվեց նոր իշխանական օղակներում, քանզի կանանց ներկայացուցիչականությունը որոշումների կայացման օղակներում, այդ թվում տեղական ինքնակառավարման մարմիններում, նույնիսկ հետընթացապրեց։ Այս հարցը անհերքելիորեն առաջ է քաշում բազում այլ հարցեր. Բերընծայում, ռեպրեզենտացիա, ինքնությունների քաղաքականությունների խնդրայնացում, ֆեմինիզմի փոխհարաբերությունն ուժի եւ իշխանության հետ, ֆեմինիստական հարցերի բարձրաձայնումը կին ղեկավարների կողմից եւ այլն։ Բայց սրանք հարցեր են, որոնք երկրորդային են իմ այս տեքստի դրամաբանության մեջ։ Այն, ինչ ես ցանկանում եմ ամրագրել, հետեւյալն է. Կանանց կերտումը հետ հեղափոխական դիսկուրսներում գենդերացված գործընթաց է, որում կանայք ներկայանում են իբրև ապրիորի գենդերացված սուբյեկտներ եւ հետեւաբար որոշակի դեր եւ նշանակություն ունեցողներ, որոնց հանրային եւ քաղաքական տարածքում լինելը պայմանադրվում է առկա մշակութային կառուցակցումներով։ 2018-ի ապրիլ-մայիսյան իրադարձությունները, լինելով ամբողջապես հայրիշխանական եւ մեծամասամբ այրակենտրոն, այդուհանդերձ աչքի են ընկել ֆեմինիստական ոչ հիերարխիկ, ինքնակա, ապակենտրոն դրսևորումների մի ամբողջ շարունակույթով, որի մեջ կարելի է ներառել թե ֆեմինիստական գաղափարախոսություններով շարժվող ակտիվիստների ու գործիչների, թե ֆեմինիզմի հետ անպայմանորեն առնչակցում չունեցող բազմաթիվ կանանց, որ դրսևորել են կնոջ հետ նույնացվող հակահայր իշխանական պրակտիկաներ եւ փոխազդեցություններ, որոնք հայաստանյան ֆեմինիստական քննադատական միտքը կարող են տանել դեպի խորհրդածության նոր եւ ուշագրավ հորիզոններ։